Բարի երեկո, Սամուան Բնեհարեն եւ ես Անժելա Սարոյանն եմ։ Շվեդի տարերային աղետի հետևանքով անհետ կորած 8-ին կրկին փնտրում են։ Որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Աղետի գոտու 90%-ն արդեն ստոկված է։ Որոնողափրկարարական աշխատանքների շրջանակն ամենօր ընդլայնվում է։ Տեղում կենթանի ուժի հետ մեկտեղ աշխատում է ծանր տեխնիկան։ Այսօր ռադիոյում հողարկավորել են շվեդի ողբերգության ժամանակ զոհված եւս երկու քաղաքացու։ Շովիում պաշտպանության ուժերի ներկայացուցիչները եւս շարունակում են իրենց աշխատանքն անմիջապես աղետի էպիկենտրոնում, որտեղ փրկարարների հետ համատեղ աշխատանքում են ներգրավված 3-րդ հետևակային բրիգադի մարտաինժեներական գումարտակը եւ արևելյան հրամանատարությունը։ 3-րդ հետևակային բրիգադի անձնակազմն աշխատում է Սանսետ Շովի հյուրանոցի տարածքում, իսկ ինչ վերաբերում է ազգային գվարդիայի զինծառայողներին եւ պահեստազորեիներին, ապա նրանք որոնողափրկարարական աշխատանքներ են իրականացնում Շովիից միջև Ամբրոլաուրի։ Քնչական հազաժողովի ստեղծելու նախաձեռնությունից հետո ազգային շարժումն ինտերպելացիայի կարգով խորհրդարան է հրավիրում Վախթանգ Գոմելաուրին։ Նրանց հարցերը վերաբերում են Շովիում տեղի ունեցած ողբերգությանը։ Նրանց փոխանցումը կան հարցեր, որոնց պատասխանները պետք է տա անձամբ նախարարը։ Մասնավորապես, որքանով է ժամանակին եղել քաղաքացիներին օգնություն հայցնելու գործընթացը։ Նրանց հետաքրքրում է նաև, թե ինչ է անում պետությունը նմանատիպ պատահարները կանխելու համար։ Դատարանը մեկ անձի մեղավորը ճանաչել օտար երկրի ահաբեկչական կազմակերպության անդամակցելու եւ ահաբեկչական գործողություններին աջակցելու մեջ։ Դատախազության ապացույցների հիման վրա հաստատվել է, որ մեղադրյալ Վրաստանի քաղաքացին ակտիվորեն մասնակցել է Իսլամական պետության կողմից Սիրիայի տարածքում իրականացվող զինված գործողություններին, զուգընթաց զբաղվել է քարոզչությամբ։ Դատավորը նրան դատապարտել է 12 տարի ժամկետով ազատազրկման։ Թբիլիսիում նախատեսվում է տեղադրել 30 լրացուցիչ էլեկտրական լիցքավորիչ։ Նպատակային երկրում էլեկտրական մեքենաների հանրայնականացումն է։ Այս մասին խոսել է Կախակալաձեն։ Էլեկտրական մեքենաների վարորդները նշված ծառայությունից կարող են օգտվել բոլորովին անվճար։ Մայրաքաղաքից բացի նախատեսվում է լիցքավորիչներ տեղադրել Արագընթաց մայրուղու վրա։ Սաբուրթալոյի գամրակելի փողոցի վթարային շենքերի փոխարինման շրջանակներում նոր շենք կկառուցվի։ Այս պահին 4 հարկանի վթարային շենքում բնակվում է 17 ընտանիք։ Նշված շենքի փոխարեն նախատեսվում է ժամանակակից չափանիշներին համապատասխան 8 հարկանի բնակելի շենքի կառուցում։ Նախագծի ընդհանուր արժեքը կազմում է ավելի քան 6 միլիոն լարի։ ԱՄՆ Ջորջիա նահանգում երթվյալ ատենակալների դատարանը նոր մեղադրանքներ է առաջադրել ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփի դեմ 2020 թվականի նախագահի ընտրությունների արդյունքների վերանայմանը հասնելու փորձի համար։ Առաջադրված մեղադրանքները նախատեսում են առնվազն 20 տարի ժամկետով ազատազրկում։ Ընդհանուր առմամբ գործով մեղադրանք առաջադրվել 19 անձի, նրանց թվում են Թրամփի փաստաբանները, Սպիտակ տան աշխատակազմի նախկին ղեկավարը, ԱՄՆ արտարդատության նախարարության, Թրամփի նախատրական շտաբների աշխատակիցներ և այլանդինք։ Թրամփը նոր մեղադրանքները համարել է շինծու և նշել, որ դրանք միտված են խափանելու իր քարոզարշավը։ Ի գիտություն, The Washington Post թերթը 2021 թվականի հունվարի 3-ին հրապարակել էր Ջորջիայի իշխանությունների ներկայացուցիչների հետ Թրամփի խոսակցության ձայնագրությունը։ Դրանցում Սպիտակ տան նախկին ղեկավարը նահանգի քարտուղար Բրեդ Ռաֆենբերգերից պահանջել է բավարարել թվով ձայներ գտնել նահանգում իր հաղթանակը հաստատելու համար։ Արավոտից Ռուսաստանը հրթրային հարվածներ է հասցրել Ուկրաինայի 7 շրջանների վրա, արդյունքում զոհվել է 3 մարդ։ Լուցկում հրթիռն ընկել է արդյունաբերական օբյեկտի վրա, ինչի պատճառով 3 մարդ վիրավորվում է ստացել։ Հրթիռակոծության թիրախը դարձել նաև Լվով քաղաքը, որտեղ վնասվել են բնակելի շենքեր։ Մի քանի վայրերում հրդեհ է բռնկվել, վիրավորվել է ավելի քան 10 մարդ, վնասվել է 40 տուն։ Իսկ Դնեպրում ռուսական հրթիռներից մեկն ընկել է լողավազանի վրա, վնասվել է նաև ձեռնարկություններից մեկը, ինչի հետևանքով տուժել է 2 մարդ։ Պայթյունների ձայներ են լսվել նաև Խմելնիցկի և Չերկասի շրջաներում։ Արդյունքում վնասվել են ենթակառուցվածքներն ու բնակչության մի մասը զրկվել է ջրամատակարարումից։ Ուկրաինայի զինված ուժերի տեղեկատվության համաձայն Ռուսաստանի բանակն Ուկրաինայի օդյան բարձակել է ընդհանուր առմամբ 28 հրթիռ, որից 16-ը խոցվել է։ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարարի խոսքով ուկրաինացի զինծառայողներն ուժեղ հարվածներ են հասցրել Կոպյանսկի և Լիմանի ուղություններով, ինչի արդյունքում ոչնչացվել է զինտեխնիկան և սպանվել մի քանի տասնյակ զինվորներ։ Այսօր Վոլոդիմիր Զելենսկին գտնվում էր Դոնեցկի մարզում։ Վլադիմիր Պուտինը մեղադրում է ՆԱՏՕ-ի երկրներին օգուտներ ստանալու համար նոր հակամարտություններ հրարելու մեջ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքով իրենք զարգացում ու արդիականացնում են իրենց հարձակողական կարողությունները։
Այս մասին Պուտինը խոսել է անվտանգության միջազգային համաժողովում։ Նրա փոխանցմամբ ՆԱՏՕ-ն միավորում է նաև ԱՈԿՈՍ-ին գերիշխելու Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում։ Երեկ-երեկոյան Մխաչկալա քաղաքի բենզալսականներից մեկում տեղի ունեցած պայթյունի և հրդեհի հետևանքով զոհվել է առնվազն 35 մարդ, այդ թվում 3 երեխա, տուժել է ավելի քան 100 քաղաքացի։ Հրդեհի մարմանը ներգրավել է ավելի քան 70 մարդ և 20 միավոր տեխնիկա։ Դաղաստանում օգոստոսի 15-ին սկի օր է հայտարարվել։ Տարածաշրջանային բուժհաստատություններն անցել են աշխատանքի ուժեղացված ռեժիմի։ Անվտանգության պահանջներին չհամապատասխանող ծառայություններ մատուցելու դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Տեղական իշխանությունը զգուշացնում է, որ զոհերի թիվը կարող է աճել։ Ֆրանսիայի հարավում լայնածավալ անտարային հրդեհ է մոլեգնում։ Արևելյան Պիրենեիներում բռնկված հրդեհի տարածքը կազմում է 500 հեկտար։ Տարհանվել են ավելի քան 2000 քաղաքացի, այդ թվում զբոսաշրջիկներ։ Պաշտոնական տեղեկություններով հրդեհի տարածումը կառավարվում է, սակայն վտանգը պահպանվում է։ Աղետի վերացման աշխատանքների ընթացքում թեթև վնասվածներ են ստացել 17 հրշեջ և փրկարար։ Տեղեկացնենք, որ հրդեհը բռնկվել է օգոստոսի 14-ի երեկոյան և արագ տարածվել։ Վնասվել է մոտ 30 տուն։ Իսպանիայի սահմանի մոտ տեղաշարժն արգելված է։ Եվ թողարկման ավարտին Հնդկաստանի բարձր վարկանիշ ունեցող հրատարակչությունների ներկայացուցիչները ծանոթանում են Վրաստանի զբոսաշրջային ներուժին։ Մամուլի ներկայացուցիչներն այցելել են Թբիլիսի, Քութայիսի և Ցխալտուբոյի պատմական թաղամասեր, ինչպես նաև դրանք այցելեն Մեստիա, կտեսնեն Հացվալին, Լատալին և Ուշկուլին։ Այս շրջանակներում Հնդկաստանի լրատվամիջոցների ներկայացուցիչները կծանոթանան վրացական մշակույթին, արկածային զբոսաշրջության արտադրանքին, լեռնային ու առողջարանային և ազգային խոհանոցին։ Պրեստուրի նպատակն է ընդլայնել զբոսաշրջային հոսքերը Հնդկաստանից Վրաստան։ Տեղեկացնենք, որ Ինդիգո ավիաընկերությունը արդեն սկսել է իր ուղիղ չվերթներն իրականացնել Թբիլիսի-Դելի ուղությամբ շաբաթական 3 անգամ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը նույն ժամին նույն տեղում։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ աշխարհին, լավ խաղաղություն։